Joe Biden-ը պաշտոնապես հայտարարել է, որ առաջադրվելու է Միացյալ Նահանգներում 2024 թվականին նախատեսված նախագահական ընտրություններում։ Բոլոր սերունդներն ինչ որ պահի հասկանում են, որ պետք է ոտքի կանգնեն հանուն ժողովրդավարության։ Ահա թե ինչու եմ ցանկանում առաջադրվել նախագահի պաշտոնում։ Twitter-ի միկրոբլոգում համակարգակցիների համար տեսաուղերձում ասել է Սպիտակ տան ղեկավարը։ Միացյալ Նահանգների գործող փոխնախագահ Քամալա Հարիսը նույնպես հայտարարել է, որ կրկին կպայքարի փոխնախագահի պաշտոնի համար։ Վրաստանի եւ Ադրբեջանի պաշտպանության նախարարներ Ջուան Շերբուրչուլաձեն եւ Զաքիր Հասանովը Բաքվում պաշտպանական ոլորտում գործակցության մասին նորացված միջկառավարական համաձայն են իրեն ստորագրել։ Նախարարները քննարկել են տարածաշրջանում անվտանգության ոլորտի մարտահրավերները, ինչպես նաեւ Վրաստանի, Ադրբեջանի եւ Թուրքիայի միջև երկկողմ եւ երրակողմ հարաբերությունները։ Բուրչուլաձեն Հասանովին հրավիրել է մայիսի 26-ին մասնակցելու Վրաստանի անկախության օրվան նվիրված միջոցառումներին։ Սոֆիայում տեղի է ունեցել Բուլղարիայի, Ռումինիայի, Հունգարիայի, Սլովակիայի եւ Ադրբեջանի գազատրանսպորտային համակարգերի օպերատորների միջև գործակցության զարգացման մասին փոխմբռնման հուշագրի ստորագրման արարողությունը։ Ալիևը հայտարարել է, որ Ադրբեջանը ծրագրում է կրկնապատկել գազի մատակարարումները Եվրամիություն։ Ստորագրման արարողությունը հերավար միացած Եվրամիության էներգետիկայի հարցերով հանձնակատար Կադրի Սիմսոնն էլ կարծիք է հայտնել, որ Բաքուն Եվրոպայի փորձված եւ վստահելի գործընկերն է։ Նրա խոսքով Բուլղարիայի մայրաքաղաքում ստորագրված հուշագիրը կօգնի ամրապնդել Եվրոպայի էներգետիկան վտանգությունը։ Սոֆիայում կայացել է նաև ադրբեջանական Սոկարի գրասենյակի բացման արարողությունը, որին մասնակցել են Ադրբեջանի և Բուլղարիայի նախագահները։ Աշխարհն այժմ շատ ավելի մեծ վտանգի առաջ է կանգնած, քան սառը պատերազմի ժամանակ, հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարարը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստում, որը նվիրված էր աշխարհում բազմակողմանիության ապահովմանը։ Խոսելով ռուս-ուկրաինական հակամարտության մասին Սերգեյ Լավրովը նշել է. Ուկրաինայի հարցը չի կարող դիտարկվել աշխարհակաղակական համատեքստից դուրս։ Խոսքն ամենևին էլ Ուկրաինայի մասին չէ, խոսքն այն մասին է, թե ինչպես կձևավորվեն միջազգային հարաբերությունները։ Արդյոք դրանք կհիմնվեն շահերի հավասարակշռության, թե արևմուտք պայթյունավտանգ հեգեմոնիայի խթանման վրա, ասել է ռուս դիվանագետը։ Լավրովը Նյու Յորքում նաև հանդիպել է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի հետ, վերջինիս գրասենյակի տվելով Անտոնիո Գուտերեշը Ռուսաստանի արտգործնախարարի միջոցով Վլադիմիր Պուտինին նամակ է փոխանցել, որում ներկայացվել են հացահատիկի գործարքի իրականացման հետ կապված ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարության գաղափարները։ Լավրովն էլ մտահոգություն է հայտնել, որ համաշխարհային շուկաներ ռուսական պարենամթերքի և պարարտանյութերի հասանելիության մասով Ուկրաինայի հետ ձեռք բերված համաձայնությունները չեն կատարվում։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտնել է, որ ապրիլի 24-ին Օդեսայի նավահանգստից դուրս եկած հեռակառավարվող նավակները փորձել են գրոհել Սևաստոպոլում գտնվող Սևծովյան նավատորմի բազան։ Ռուսական կողմը մասնավորապես մտահոգություն է հայտնել, որ Օդեսայի նավահանգստային տարածքը նախատեսված է Սևծովյան պարենային նախաձեռնության իրականացման համար, սակայն այժմ այլ նպատակների է ծառայում։ Կիևի ռեժիմի ահաբեկչական գործողությունները վտանգի տակ են դնում հացահատիկի գործարքի հաջորդ երկարաձգումը, ժամկետը լրանում է այս տարվա մայիսի 18-ին, նշել են ՊՆ-ում։ Չինաստանի արտգործնախարարության խոսնակը մեկնաբանել է վերջերս ֆրանսիական հեռուստաալիքներից մեկին Ֆրանսիայում Չինաստանի դեսպան Լու Շայեի տված հարցազրույցը, որի ժամանակ դիվանագետը հայտարարել էր, թե Ղրիմնի սկզբանե ռուսական էր և Նիկիտա Խրուշովի կողմից փոխանցվել է ուկրաինական ԽՍՀ-ին։ Դեսպանը նաև կասկածի տակ էր դրել նախկին ԽՍՀՄ երկրների ինքնիշխանությունը։ Չինաստանի ԱԳՆ խոսնակ Մաունինգը նշել է, որ Պեկինի դիրքորոշումը Ղրիմի հարցում չի փոխվել և չինական կողմը հարգում է բոլոր երկրների ինքնիշխանությունը, անկախությունը և տարածքային ամբողջականությունը։ Ֆրանսիայում Ուկրաինայի դեսպանն էլ մտահոգություն է հայտնել։ Չինաստանի դեսպանը կամ աշխարհագրության հետ կապված ակնհայտ խնդիրներ ունի, կամ նրա հայտարարությունը հակասում է պաշտոնական Պեկինի դիրքորոշմանը։ Լիտվայում, Լատվիայում և Էստոնիայում էլ Չինաստանի դեսպանները կանչվել են արտգործնախարարություններ և բացատրություններ ներկայացրել։ Դիանա Գասպարյան, Լուրեր։